Բարև ձեզ։ Ուրեմն մինչ այսօր մենք խոսացել ենք երկու արժեքների մասին, հա՞։ Մենք խոսացել ենք ուրեմն թվերի մասին, numbers, եւ տեքստերի մասին, strings։ Եկեք ուրեմն այսօր խոսանք եւս մի արժեքի մասին, որը կոչվում է boolean։ Boolean։ Ուրեմն boolean արժեքները կարող են ունենալ երկուսից մեկ արժեք, կամ true, կամ false։ Այսինքն ճիշտ կամ սխալ, true կամ false։ Եկեք ուրեմն տեսնենք մի քանի հատ օրինակ։ Ուրեմն մենք գիտենք, որ մենք կարող ենք ստեղծել փոփոխական, որի մեջ կարող ենք դնել օրինակ ինչ որ մի արժեք, 6, թիվ։ Եվս մեկ օրինակ, մեկը կարող ենք ուրեմն դնենք ինչ որ text, հա, ուրիշ ինչ որ փոփոխականի մեջ։ Ուրեմն մենք նույնպես կարող ենք ուրեմն դնենք մի արժեք, true, կամ մի հատ ուրիշ արժեք, false։ Այսինքն true եւ false-ը արժեքներ են։ Նույնպես ինչպես որ այս տեքստը եւ այս թիվը սրանք են արժեք։ Ուղղակի սա թիվ է, սա տեքստ է, իսկ սրանք boolean արժեքներ են։ Okay, boolean արժեքներ։ Հիմա ինչի է սա կարևոր։ Ուրեմն քանի որ մենք աշխատում ենք արժեքների հետ, կարևոր է որ մենք կարողանանք իրենց իրար հետ համեմատել, չէ՞։ Իսկ երբ որ մենք համեմատում ենք, արդյունքը այդ համեմատելու դա boolean արժեք է, այսինքն նա կասի համեմատումը ճիշտ է, թե սխալ է։ Օրինակ, պատկերացնենք ունենք մի հատ r, որի մեջ դնում ենք x-ը հավասար է y-ին։ Այս ինչ որ նորություն է, սա չենք տեսել դեռ, այս հավասար, հավասար, հավասար։ Ինչու հավասար, հավասար, հավասար։ Մենք ուզում ենք հասկանալ, թե x-ի եւ y-ի արժեքները հավասար են թե չէ։ Այսպես մենք չենք կարող ստուգենք։ Ինչու, որովհետև մի հավասարը, այսինքն այս սա, նշանակում է վերագրում, չէ՞։ Մենք արդեն կիրառում ենք նրան այստեղ։ Սա նշանակում է, որ աջ կողմին ի արժեքը պետք է մենք վերագրենք դեպի ձախ։ Այսինքն իրոք սա ստացվում է, որ մենք ստեղծեցինք մի հատ փոփոխական, որի արժեքը x-ի արժեքն է, որի արժեքը y-ի արժեքն է դառնում, հա, վերագրվում։ Դա սխալ է, մենք դες չենք ուզում։ Դրա տեղը մենք ուզում ենք r-ի արժեքը լինի x-ի եւ y-ի համեմատման պատասխանը, համեմատման։ Այսինքն մենք համեմատում ենք։ Որպեսզի մենք համեմատենք հավասարումը, 3 հատ հավասար պետքա դնենք իրար հետևից։ Սա ուղղակի պետքա անգիր անենք, օքեյ, 3 հատ հավասար։ Օքեյ, սա ուրեմն կստուգի x-ը արդյոք հավասար է y-ին։ Եթե այո, մենք կստանանք true, եթե ոչ, մենք կստանանք false։ Եկեք alert անենք ուրեմն r-ի արդյունքը, r-ի արժեքը false, խնդրեմ, այո, որովհետև x-ը ուրեմն այս 6-ն է, որը թիվ է, եւ y-ը այս խառը տեքստն է։ Պարզա իրանք հավասար չեն։ Մենք նաեւ կարող ենք ստուգենք, եթե երկու բան հավասար չեն, ինչպես կարելի է դա անել։ Ուրեմն ընդհանրապես JavaScript-ի մեջ կնկատեք, որ ոչը, հա, հիմնականում արտահայտվում է այսպես, հա, այս գծիկ ու կետ, հա, exclamation point, այս սրանով։ Ուրեմն սա ասում է ոչ հավասար։ Էլի նայեք, սա հավասար, սա ոչ հավասար։ Եկեք ստուգենք, այսինքն սա միայն true-ը կտա, եթե իրոք x ու y-ը հավասար չեն։ Եթե հավասար լինեն, ուրեմն սա սխալ է եւ մեզ կտա false։ Եկեք տեսնենք։ Խնդրեմ, դավեջ true, որտեվ իրոք x ու y-ը իրարից հավասար չեն։ Շատ լավ։ Okay, ուրեմն բացի նրանից, որ մենք կարող ենք ուրեմն ուղիղ ստուգենք, թե հավասար են, թե հավասար չեն, եկեք ուրեմն y-ը դարձնենք ինչ որ մի թիվ, ասենք 10, հա։ Մենք նաեւ կարող ենք իրար հետ համեմատենք, թե մեկը մեծ է, թե փոքր է, թե եւ այլն։ Օրինակ կարող ենք այսպես անենք, հա, x-ը ավելի մեծ է, քան y-ից։ Եթե այո, ուրեմն true կտա, եթե ոչ false, չէ՞։ Աշխատացրեցինք, տվեց false։ Ինչու՞, որտեվ x-ը քանի որ 6 է, բնականաբար x-ը ավելի փոքր է, քան y-ը, ոչ թե ավելի մեծ։ Հենց որ սա սխալ է։ Եթե սա շուրտ այնք, սա հիմա արդեն կտա մեզ true։ Եթե ուզում ենք ասենք քիչ կամ հավասար, ուրեմն սրանից հետո հավասար ենք անում, այսպես։ Սա նշանակում է քիչ կամ հավասար։ Եթե ուզում ենք մեծ կամ հավասար, այսպես՝ մեծ կամ հավասար, օքեյ։ Այսինքն մենք ունենք հետևյալները, նայեք։ Սա ստուգում է, թե հավասար է։ Սա ստուգում է, թե հավասար չէ։
Սա ստուգում է, թե x-ը ավելի փոքր է, քան y-ը, x-ը ավելի մեծ է, քան y-ը, x-ը ավելի մեծ է կամ հավասար y-ին, կամ x-ը ավելի փոքր է կամ հավասար y-ին։ Շատ պարզ։ Այս boolean արժեքները մեզ շատ պետք են գալու ապագայում եւ պետք է լավ իրենց հասկանալ։ Նորից կշարունակենք հաջորդ անգամ, հաջողություն։